բժշկական պատշաճ օգնություն ապահովելու վերաբերյալ բոլորը մերժվել են, բոլորը։ Կներեք, արդեն ժամը 16:00-ն է մոտենում, ներողություն եմ խնդրում, շնորհակալություն հարգելի գործընկերներ, որ նման արագ արձագանքեցիք։ Դատական նիստի, այո, դատական նիստի տնային կալանքի երկարաձգման վերաբերյալ, շնորհակալություն գործընկերներ ջան։ Պարոն Կարապետյանը տնային կալանքում կմնա։ Եկեք հələ հասկանանք ի վերջո հնարավոր է մերժվում է ընդհանրապես այս միջնորդությունը։ Ի դեպ, գործընկերներ, սա էլ եմ ուզում հատուկ հստակ արձանագրել։ Մենք տնային կալանքի վերաբերյալ ունենք հստակ առարկություններ։ Մենք գտնում ենք, որ ընդհանրապես այս գործով խափանման միջոց չի կարող կիրառվել։ Լավ, ի վերջո վերհիշենք, հա, մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը։ Լավ, ինչ հանցանք կարող է այստեղ լինել, չէ՞, նույնիսկ լավ ամենաաբսուրդային, տիտանական աբսուրդային երևակայությունը թույլ չի տալիս այստեղ տեսնել ինչ որ մի որևէ մի հակաօրինական արարք։ Եվ ընդհանրապես ես համարում եմ, որ ամեն ինչ սահման պետք է ունենա։ Ամեն ինչ, նույնիսկ քաղաքական հետապնդումն էլ սահման պետք է ունենա։ Դրա համար այո, մեր դիրքորոշումը այն է, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ ընդհանրապես խափանման միջոց չպետք է կիրառվի։ Ընդհանրապես։